Ադրբեջանի ու Թուրքիայի համատեղ լայնամասշտաբ զորավարժությունները, որոնց ներգրաված են երկու երկրների ցամաքային զորքերն ու ռազմաօդային ուժերը, մեծապես լուսաբանվում են թուրքական մամուլում։ Միանգամից աչքի է զառնում Նախիջևանում զորավարժությունների անցկացման հանգամանքի շեշտադրումը։ Մասնավորապես թուրքական որոշ առաջատար լրատվամիջոցներ փորձում են զորավարժություններին հանդիսավորություն հաղորդել, գրելով՝ թուրքական բանակը մտել է Նախիջևան կամ թե թուրքական բանակը Նախիջևանում է եւ այլն։ Նույնը շեշտադրում է նաեւ Անատոլու պաշտոնական գործակալությունը։ Ադրբեջանա-թուրքական զորավարժությունների փաստն ու նաև դրանց Նախիջևանում անցկացնել ինքնին աննախադեպ չէ։ Հավանաբար Թուրքիայի ու Ադրբեջանի միջև զորավարժությունների ներկա փուլում անցկացնելու պայմանավորվածությունը ձեռք է բերվել հուլիսյան մարտերի սկսվելուց հետո Ադրբեջանի ռազմական պատվիրակության Թուրքիա կատարած այցելության ժամանակ։ Ըստ երևույթին, կողմերը որոշել են ուժի ցուցադրություն կազմակերպել, դայը վկայում թե ահռելի թվով ռազմական տեխնիկայի ներգրավումը, թե բարձրացրած աղմուկը։ Թուրքական իշխանական Յենի Շաֆակ թերթը գրում է. Թուրքական F-16-ն Ադրբեջանում, եղբայրական Ադրբեջանի վստահություն, Հայաստանին վախ է ներշնչում։ Սա բանն էլ թե Հայաստանն ահաբեկված է։ Մեկ այլ թերթ գրում է. Լուսանկարներ, որ վախեցնում են Հայաստանին։ Թուրքիայում այսօրերին շատ են գրում, թե թուրք-ադրբեջանական զորավարժությունների փաստը խուճապ է առաջացրել Հայաստանում։ Թուրքիայում որոշ լրատվամիջոցներ էլ զորավարժությունները պատասխան են համարում Ռուսաստանին։ Հետաքրքիր է, որ Էրդողանի արդարություն ու զարգացում կուսակցության մերձակցությամբ հայտնի SETA ռազմավարական հետազոտությունների կենտրոնի տնօրեն Մուրադ Եշիլթաշը TRT Haber-ի եթերում հայտարարեց, թե Թուրքիայի ու Ադրբեջանի միջև լարվածությունը Ռուսաստանի կազմակերպած հակաթուրքական քայլն է, ավելին այն կազմակերպել է հենց ռուսական գաղտնի ծառայությունները։ Նատավուշյան էսկալացիայի պատճառը համարում այն, որ Թուրքիան քչացրել է գազի ներկրումը Ռուսաստանից եւ հակառակը շատացրել Ադրբեջանից։ Մասնավորապես նա ակնարկում է, որ Ռուսաստանը սպառնում է Բաքու-Թիֆլիս-Ջեհյան գազատարի անվտանգությանը։ Հուլիսի 27-ին հայ-ադրբեջանական լարված հարաբերությունների թեման քննարկել են Պուտինն ու Էրդողանը, ու ըստ պաշտոնական հայտարարության պայմանավորվել են տարածաշրջանային խնդիրները լուծել համագործակցության եւ երկխոսության շարունակման միջոցով։ Թուրքական Միլլիյեթ թերթը որոշ փակագծեր է բացում Պուտին-Էրդողան հեռախոսազրույցի վերաբերյալ։ Ըստ այս թերթի, Էրդողանը Պուտինին ասել է՝ «Եկեք տարածաշրջանային կայունությունը միասնաբար պաշտպանենք»։ Հավանաբար Պուտինին հետաքրքրել է զորավարժությունների անցկացման պատճառը, գուցե դրա համար է, որ Էրդողանն ասել է, թե Ռուսաստանի ու Հայաստանի համատեղ զորավարժություններից հետո Թուրքիան էլ որոշել է Ադրբեջանի հետ համատեղ զորավարժություն անցկացնել։ Էրդողանը կարևորել է նոր լարվածությունը բացառելու եւ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար քայլեր ձեռնարկելը։ Ըստ Միլլիյեթի, Թուրքիայի նախագահը շեշտել է, որ Թուրքիան Ադրբեջանի կողքին է լինելու, իսկ Ռուսաստանը լավ հարաբերություններ ունի Հայաստանի հետ, օգտագործելով այդ հարաբերությունները կարող է թույլատրել լարվածությունը։ Այսօր հուլիսի 31-ին Ուրբան Բայրամի առիթով Իլհամ Ալիևը զանգահարել է Էրդողանին ու շնորհավորել, նաև շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Ըստ Անադոլու գործակալության, Էրդողանն ու Ալիևը ընդգծել են լայնամասշտաբ զորավարժությունների բարեհաջող ընթացքն ու ասել, որ դրանք երկու երկրների բարեկամական ու եղբայրական հարաբերությունների ապացույցն են։ Բացի ուժի ցուցադրության ու Հայաստանին վախեցնելու հանգամանքից զորավարժությունների փաստը, բայց հատկապես դրանց մեծ հանդիսավորություն հաղորդելը նպատակ է հետապնդում ցույց տալ, թե Թուրքիան բացի Ադրբեջանի կողքին լինելուց նաև հարավ-կովկասյան գործերի դերակատար է։ Միաժամանակ պատերազմական հռետորաբանությունը, հատկապես Հայաստանին պատերազմով վախեցնելու փորձերը, հիմնականում դրական պիտի ընկալվեն թե թուրքական, թե ադրբեջանական հասարակություններում։